Խարև ձեզ, Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Արեմադյան Հայաստանի Աղջամար գեղձի Սուրբ Խաչի գեղեցկո մեջ պատարագը մատուցվի սեպտեմբերի 5-ին։ Հայկական գոմը Շուշիի մեջ տեղակայված ցիրքի վրա գրակ չփացած, Արցախի պաշտպանության բանակը գհերքե։ Թուրքիան հարավային Կովկասը գվերաձե ապեկչության որջի։ Բաց այդեն Արեմադյան Հայաստանի դեսարժան վայրերը, Դիքլանագերդի թրախտային հանգստյան վայրերը։ Արեմադյան Հայաստանի հասանքային ամրոցին մեջ ընթացող հնագիտական բեղումները լույս կսփռեն բակության վրա։ Ռուսաստանցի զբոսաշրջիկներու համար աշնանը ամենահանրաճանաչողությունները ընդարձած է Հայաստանը։ Ալեքսանդր Սպենդիարյան 150 միջոցառումներ եւ համերգ Գյումրիի մեջ։ Արեմադյան Հայաստանի Վանալիջի Ախտամար գղզի Սուրբ Խաչի եկեղեցվո մեջ ամենամյա պատարագին ընդառաջ նախապատրաստական աշխատանքները ավարտված են։ Այս մասին կդեղեկացնե Վանինա Անկաբեդարանի գայքը։ Պատարագը կմատուցվի սեպտեմբերի 5-ին առավոտ ժամը 9-ին։ Պատարագի ընթացքին ժամը 9-ին մինչև 12 գղզին փակ կլինի այցելուներու համար։ Պատարագին մասնակցելու համար գղզին թույլ կտան այցելել միայն նախապես կրանցված սահմանափակ թիվով անցած։ Ադրբեջանի պաշտպանության նախարարության տարածած հաղորդակցությունը առայն, թե իբր սեպտեմբերի 3-ին ժամը 1:02 ժամանակահատվածը հայկական կողմը քնթագոծեր է Շուշիի մեջ տեղակայված ցիրքերեն 1-ը եւ պատասխան գործողություններն իդ կորուս ներգրելով իդ նահանջած հակարագորդ կողմի հերթական ապատեղեկատվությունն է։ Այս մասին տեղեկացուցած են Արցախի հանրապետության պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունեն։ Արցախի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը հայտարարած է, որ պաշտպանության բանակի ստորաբաժանումները խիստորեն կհետևի հրաթաթարի պահպանման ռեժիմին եւ պատասխան գործողություններու գտիմե միայն հակարագորտի սատրանքները կանխելու համար։ Աֆղանիստանեն Ամերիկա Միացյալ Նահանգներու եւ ՆԱՏՕ-ի անդամ գործընկերներու մասնավորապես Թուրքիայի զորքերու թուրսբերու մարդակախտի ալիք բարձրացուցած է վերջերս համագործակցած քաղաքացիներու հետ եւ ուժերու շրջանին։ Թուրքիան այս երկրի մեջ երկար տարիներ զորքեր պահելուն զուգահեռ ձևավորած էր հիմնականը թրքալեզու խմբավորումներ։ Վերջերս արգայ էին նաեւ վերջին 20 տարվա որոշակիորեն տրանսֆորմացված Ալ-Քաիդա ապեկչական գազմավորման տարբեր խմբավորումներուն։ Բնական է, որ Անկարան չի ցանկանար այդ ռազմականացված ապեկչական խմբավորումները դեղափոխել իր տարածք, այլ հնարավորության բարակային կդեղագայի այն տարածաշրջաններուն մեջ, որտեղ թերչ ավարտված գործեր ունի։ Անոր համար ամենահարմար վայրը Արցախի Հանրապետության օկուպացված տարածքներն են, եւ հավանականությունը մեծ է, որ այդ գործընթացը արդեն սկսած է։ Արցախի Հանրապետության արտաքին գործերու նախարար Թավիթ Բաբայանը օրերս news.am-ին հայտնած էր, որ Ալ-Քաիդայի գրոհայինները մի քանի նշտապ կարգով դեղագայված են Ադրբեջանի գոմե քրավված Արցախի Հանրապետության տարածքներուն։ Մենք կտեսնենք խորաբես մտածված աշխարհակահաղական քիծ, որտեղ ակտիվորեն գոկտակործվի արմատական ահապեկչական ուժեր։ Դեղի ունեցողը ինչ որ գեր պահելու համար դեղեկություններ կդարածեն Արցախի օկուպացված հատված իբր աֆղանցի պախստականներու դեղափոխման մասին, հայտարարած էր Թավիթ Բաբայանը։ Նույն ամփոփությամբ հասանելի է մեր գայքին։ Արեմադյան Հայաստանի Դիքրանագերտ նահանգի հարյուրավոր դարիներ բուժիչ ասոցիացիոն ունեցող բնական դակախփյուրները Սինեքետն ու Գիրջևորը ալբինիստներու եւ ռաֆտինգի սիրահարներու նոր ուղին է։ Լեգենդներու պատմությամբ եւ հեքիաթային ձխնելույզներ հիշեցնող Քելինջիկները, Քավարը, որտեղ գտնվին բազմաթիվ պատմական, մշակութային եւ բնական քերածկություններ, որոնց մեջ են թաքնված քանց երկվորյակ ճրվեժները եւ բնության արշավներու արահետը, գտնվի զբոսաշրջիկներու շատրության գետրոնը։ Դիքրանագերդի Չերմիկ Քավարը, որը կարևոր դեր կսպաղեցնե հիդրոջերմային եւ բնության զբոսաշրջության մեջ, կգրավի հանգիստի վայր փնտրողներու ուշադրությունը, ովքեր կցանկանան բադսպարվիլ 40 աստիճանը քերազանցո դակյաղանագեն ու ձանրափեռնված արորյայեն։ Սիրելի հայրենագիցներ, եթե թեր չեք այցելած մեր հայրենիքի Արեմադյան Հայաստանի Դիքրանագերդ նահանգը, այժմ ժամանակն է մեկնելու եւ վայելելու բնության հրաշքները։ Արեմադյան Հայաստանի պատման նահանգի պատմական Հասան Քեյֆ Քավարի ամրոցին մեջ, որը աշխարհի ամենահին բնակավայրեր են, մեկն է Բեղումներու շնորհի պատմական կդածոներ հայտնաբերված են։ Հասան Քեյֆ ամրոցին մեջ, որը 12,000-ամյա պատմությամբ եւ միջնադարեն մինչեւ այսօր ցանկի անխափան ընթացքով մարդկության պատմության ամենակարևոր բնակավայրեր են մեկն է, սկսած են հնագիտական Բեղումներ, որբեսի լույս սփռեն այդ ամենի վրա։ Բեղումները գիրականացնե փորձագետներու խումբը դոկտոր Զեկայի Էրդալի նախակահությամբ։ Զեկայի Էրդալը նշել է, որ Հասան Քեյֆ ունի 12,000 դարվա անցած, գհայտարարե, որ Քավարին մեջ վերջերս շահագործման հանցնված ճրամբարի ճյուրերով ծածկված է միայն անտիկ քաղաքի ստորին հատվածը,
իսկ քաղաքի վերին հատվածը, որը նախկին ժամանակ եղած է Քավարի մայրաքաղաքը, գանկուն է այնպիսին, ինչպիսին որ գար։ Ամրոցներուն մեջ եղած են քաղնի թուրեր, որոնք օգտագործվեր են ինչպես դոմի անդամներուն, այնպես էլ ամրոցի կարևոր թեմքերուն կամ հասարակության անդամներուն դարհանելու համար տղյակի մեջ քրող կամ հարցագում դեղի ունենալու բարակային, պատմած է Էրդալը և ուշադրության հրավիրած է այն փաստի վրա, որ հասան քեյֆ ամրոցին մեջ թուր մգա, որը գպացվի թեպի հովիտ, և այդ թուրը գբահբանե իր նախնական կառուցվածքը։ Ռուսաստանցի զբոսաշրջիկները աշնանը զանգվածափար որոշած են մեկնել երկու ուղություններով։ Թավշյա սեզոնին հանգիստի ամենահանրաճանաչ վայրերը դարձած են Հայաստանն ու Ղրղզստանը։ Այս մասին նշված է Դուդու Արցան ծառայության ուսումնասիրության մեջ։ Ըստ վերլուզապաններու, սեպտեմբերին և հոկտեմբերին ամրագրումներու առումով առաջադար են մերձավոր արտասահմանի երկիրները, իսկ Հայաստանին և Ղրղզստանին ընդհանուր հաշիվով բաժին է ձևակերպված դոմսերու քրեթե 30%-ը։ Զբոսաշրջիկներու համար պահանջված պետություններու վարգանիշին հայտնված են նաև Մոլդովան, Ուզբեկիստանը, Բելարուսը, Հունաստանը, Կիպրոսը և Բուլղարիան։ Ալեքսանդր Սպենդիարյան 150 երաժշտական փառատոնի շրջանագին Ալեքսանդր Սպենդիարյանի դուն թանգարանը արվեստասեր հասարակությանը սեպտեմբերի 4-ին և 5-ին կհրավիրե Գյումրի։ Արմեն Պրեսի փոխանցումը այս մասին նշված է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության տարածած հաղորդակցության մեջ։ Սեպտեմբերի 4-ին ժամը 3-ին ԵԲԳ Գյումրիի մասնաճյուղի փոքր տալիջին մեջ կգայանա Սպենդիարյանը Հայաստանի մեջ խորաքիրով հանդիպում դասախոսություն։ Հաջորդիվ համերգ ԵԲԳ կոնսերվատորիա ուսանողներու մասնակցությամբ։ Սեպտեմբերի 5-ին ժամը 8-ին բացօթյա համերգ տեղի ունենա Գյումրիի ժողովրդական ճարտարապետության և քաղաքային կենցաղի թանգարանի փագին մեջ։ Համերգին կմասնակցին անվան և վաստակավոր երաժիշտներ, արվեստի գործիչներ, հայտնաձեն նախարարությունեն։ Փառատոնը կազմակերպված է Հայաստանի Հանրապետության Գրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարության աջակցությամբ Ալեքսանդր Սպենդիարյանի դուն թանգարանի նախաձեռնությամբ։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Խաչադուր Խաչատրյանի կատարողությամբ «Թռնոցի ստեղծագործությունը»։Վերեն վանա դարդ է դեղել եմ դիվանա, բակիկ մի դուր սիրց հովանա, բակիկ մի դուր սիրց հովանա, հարա իմ թարլան աղջիկս, հարա իմ ջեիրան աղջիկս, հարա իմ անուշ աղջիկս, հարա իմ բուբուշ աղջիկս։ Տեսարարական ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայ Քեչեն։ Մնացեք խաղաղությամբ։